Իմ անունը Անուշ է, երբ ես ամուսնացա Արմանի հետ, իմ կյանքը կարծես նոր գլուխ բացեց։ Մեզ բաժին էր հասել ապրելու Արմանի ծնողների, Սարգիս պապիի ու Մարիամ տատիի հետ, մի հին ու մեծ տանը, որը կանգնած էր մեր քաղաքի ամենահանգիստ թաղամասում։ Տունը հիասքանչ էր, հենց այնպիսին, ինչպիսին երազել էի։ Բայց տունն ուներ մի անսովոր մթնոլորտ, մի լռություն, որը հաճախ ծանր էր նստում հոգուս վրա։ Մեր նոր կյանքի առաջին ամիսները լի էին սիրով և նոր հայտնագործություններով։ Արմանը հոգատար ամուսին էր, իսկ Մարիամ տատին ինձ համար երկրորդ մայր։ Միայն Սարգիս պապին էր միշտ լուռ։ Նա շատ բարի աչքեր ուներ, բայց խոսում էր քիչ, իսկ երբեմն կարծես խուսափում էր ինձնից։ Նա իր օրվա մեծ մասն անց էր կացնում տան հետևի այգում, որտեղ մի փոքրիկ քարե տնակ կար։ Ես մտածում էի, որ նա պարզապես ծերության բերումով է այդպես մեկուսացել։ Մի բան ինձ սակայն անհանգստացնում էր։ Տան ամենամեծ սենյակը, որը նայում էր դեպի այգին, մշտապես փակ էր։ Դուռը փակ էր ծանր, հնաուճ կողպեքով։ Երբեք չէի տեսել, որ որևէ մեկը փորձեր մտնել այնտեղ։ Հարցերս խուսափողական էին, իսկ պատասխանները կարճ։ Դա պապիի հին գրադարանն է, Անուշ, այնտեղ ոչ մի հետաքրքիր բան չկա, ասում էր Արմանը։ Պապի չի սիրում, որ իր իրերին դիպչեն, ավելացնում էր Մարիամ տատին, շտապելով փոխել զրույցի թեման։ Մի օր ուշ գիշերով ես մենակ էի տանը։ Արմանը քաղաքից դուրս էր գործի բերումով, իսկ ծնողները գնացել էին հարազատներին տեսակցության։ Ես նստած էի հյուրասենյակում, երբ հանկարծ փակ սենյակից մի թույլ ձայն լսվեց։ Դա թակոց էր, բայց ոչ թե դռանը, այլ ասես ինչ-որ բան ընկավ հատակին, սիրտս թռավ։ Ես արագ մոտեցա դռանը, ականջ դրեցի։ Լռություն էր։ Երևի քամին էր կամ հին տանձայներն են, մտածեցի ես։ Բայց մինչև ես հասցրե հեռանալ, մի նուրբ, գրեթե անլսելի շշուկ լսվեց։ Այն հիշեցնում էր հառաչանք կամ ավելի շուտ շնչառություն։ Հաջորդ օրերին ես սկսեցի ավելի ուշադիր լինել։ Մի քանի անգամ ինձ թվաց, որ տեսնում եմ ստվերներ արագ անցնող փակ սենյակի պատուհանից, որը ծածկված էր հաստ վարագրուններով։ Ես վերջապես չդիմացա եւ գիշերը հարցրեցի Արմանին. «Արման, ի՞նչ կա այս սենյակում, ինձ թվում է այնտեղ ինչ-որ մեկը կա»։ «Մի հորինեք, Անուշ, ես ասացի դա պարզապես հին գրադարան է, որը տարիներ շարունակ չի օգտագործվել»։ «Բայց ես ձայն եմ լսել, Արման, իսկ պապիդ, ես նկատել եմ, երբեմն նայում է այդ դռանը այնպիսի տխրությամբ»։ Արմանի դեմքը մռայլվեց։ Նա գրկեց ինձ. «Լսիր ինձ, իմ սիրելի, այդ սենյակը միայն մեր ընտանիքին է պատկանում։ Ես չեմ ուզում, որ դու անհանգստանաս, խնդրում եմ, թող այդ թեման փակ մնա»։ Բայց ես չէի կարող լռել։ Իմ ներսում մի զգացում կար, որ այստեղ ինչ-որ բան էնպես չէ, մի բան, որը ցավ է պատճառում իմ ընտանիքին։ Եվ ես որոշեցի գտնել պատասխանը։ Մի առավոտ, երբ Արմանը աշխատանքի էր գնացել, իսկ Մարիամ տատին զբաղված էր խոհանոցում, ես գնացի Սարգիս պապի հետևի այգու տնակը։ Նա նստած էր փայտե աթոռին եւ նայում էր դեպի տունը։ Ես զգացի, որ սա իմ միակ հնարավորությունն է։ «Պապի», ասացի ես փափուկ ձայնով, «ես գիտեմ, որ դու տխուր ես։ Դուք բոլորդ ինչ-որ բան եք թաքցնում։ Խնդրում եմ, պատմիր ինձ։ Ես Արմանի կինն եմ։ Ես այս ընտանիքի մասնիկն եմ»։ Սարգիս պապին դանդաղ շրջվեց։ Նրա աչքերը լի էին արցունքներով։ Նա երկար լռեց, հետո խորը շունչ քաշեց եւ սկսեց պատմել. «Անուշ ջան, այդ սենյակը, դա մեր որդու Գոռի սենյակն է, Արմանի մեծ եղբորը»։ Ես շփոթվեցի։ Երբեք չէի լսել, որ Արմանը եղբայր ունի։ «Գոռը ինձ նման էր», շարունակեց նա, ձայնը դողում էր։ «Տարիներ առաջ, դեռ երբ Արմանը երեխա էր, Գոռը ծանր հիվանդացավ։ Մենք նրան տեղափոխեցինք այդ սենյակ, որպեսզի նա մշտապես մեր աչքի առաջ լինի։ Միայն թե նա այդպես էլ չկարողացավ ապաքինվել։ Նա մեզ լքեց»։ «Որդիս», պապին գլուխը կախեց, «Արմանը դեռ փոքր էր, նա շատ էր կապված եղբորը։ Նա այդքան ցավ ու տառապանք տեսավ, մենք որոշեցինք, որ պետք է փակենք այդ դուռը, որպեսզի մենք չմոռանանք, բայց և չապրենք ամեն օր այդ ցավով։ Մենք պարզապես փակեցինք մեր վիշտը այդ սենյակում, որպեսզի կարողանանք ապրել։ Դուռը փակելով մենք փորձեցինք պաշտպանել Արմանին այդ ծանր հիշողություններից։ Գոռի սենյակում մնացել է այն ամենը, ինչը եղել է նրա կյանքում՝ գրքերը, իրերը։
Անգամ օդի հոտը։ Մենք ուզում էինք, որ դուք նոր կյանք սկսեք այս տանը, առանց անցյալի ցավոտ ստերների։ Ես հասկացա։ Տան գաղտնիքը մահվան հետ կապված վախը չէր, այլ ծնողական սրտի ահռելի ցավը և եղբոր հանդեպ անսահման սերը։ Նրանք չէին ցանկանում, որ ես իմանամ, որովհետև ցանկանում էին պահպանել ինձ և Արմանին։ Նրանք փորձել էին ֆիզիկապես մեկուսացնել իրենց տառապանքը։ Ես լսել եմ ձայներ, ասացի ես կիսաձայն։ Համ, պապին ժպտաց տխուր ժպտիտով, երբեմն քամին է, երբեմն հին կահույքը, որ խոսում է, իսկ երբեմն թվում է գորի հոգին է, որ չի ուզում հեռանալ այս տանից։ Այդ երեկո, երբ Արմանը վերադարձավ, ես գրկեցի Արմանին և երկար լռեցի, հետո նրբերեն ասացի. Արման ջան, ես գիտեմ գորի մասին։ Ինչպես։ Մի վախեցիր, ես չեմ ուզում, որ դուք փակեք ձեր սերը նրա հանդեպ։ Եկեք բացենք սենյակը, եկեք մաքրենք այն։ Միգուցե այնտեղից միայն լույս մնա։ Արմանի աչքերում կար միայն անսահման տխրություն։ Նա գրկեց ինձ այս անգամ ավելի ամուր, քան երբևէ։ Մի քանի օր անց երեքով Արմանը, Սարգիս պապին ու ես բացեցինք այդ դուռը։ Սենյակը հին գրքերի, փայտի և անցյալի հոտ ուներ։ Այնտեղ չկար ուրվական, չկար սարսափ։ Այնտեղ կար միայն մեծ սեր, որը դադարել էր ցավ պատճառել։ Մենք հանեցինք բոլոր իրերը, մաքրեցինք պատերը և այդ սենյակը դարձրեցինք գրադարան, հանգիստ ու լուսավոր։ Բայց մենք պահպանեցինք միայն գորի ամենասիրելի գիրքը և դրեցինք այն ամենաբարձր դարակին, որպես հիշատակ։ Տան մթնոլորտը փոխվեց։ Սարգիս պապին սկսեց ավելի շատ ժպտալ, իսկ Արմանի աչքերում թաքնված ստվերը անհետացավ։ Ես, անուշս, որ հարս է եկել այս տուն, չէի իմանում, որ տան գաղտնիքը սարսափելի մի բան չէ, այլ ուղղակի չբացահայտված վիշտ էր։ Եվ այդ գաղտնիքը բացահայտելուց հետո մենք բոլորս իսկապես ապրեցինք նոր կյանք այս հին, բայց այժմ լուսավորված տանը։